Նախ այստեղ հնչած մի քանի մտքերին անդրադառնանք, հետո անդրադառնանք այն օրակարգին, որը քննարկում ենք։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան, որ առանց ասելու ինչ եք քննարկել Քլըչի հետ եւ ինչ է Քլըչը ասել ձեր ականջին, իրականում ասում եք ինչ է ասել, որովհետեւ ես ոնց հասկացա, ձեր իրական Հայաստանի Նիկոլ Փաշինյան անկյունաքարային դրույթներից մեկը դեռևս չհրապարակված հակադաշնակցականությունն է։ Միանգամից հրապարակեք, տենց մի կաշկանդվեք, որովհետև նախանձելի է այն ագրեսիան ու այն կիրքը, որով դուք խոսում եք Դաշնակցության դեմ։ Դրանով կարաք համեմատվեք կոմունիստների հետ, կարաք համեմատվեք Բաքվի բանտում հայ գերիներին մեղադրանք ներկայացնող դատախազի հետ կարաք համեմատվեք, մեկ էլ ՀՀШ-ի հետ կարաք համեմատվեք, բայց իրանք մի քիչ ավելի ինտելեկտուալ էին։ Տեղ մրցակցությունը շատ է ձեր, բայց ես խորհուրդ եմ տալիս, հատկապես Արտուր Հովհաննիսյանին շատ եմ խնդրում հնարավորինս հակադաշնակցական ելույթներ ունենա։ Ես Դաշնակցության իմիջի բարձրացման, Դաշնակցության շուրջ մոբիլիզացիայի ապահովման ավելի լավ տարբերակ չգիտեմ։ Ինձ երբ գլխավոր բանակցողներն են Թուրքիայի ու Ադրբեջանի հետ ամեն բանակցություններից հետո գալիս հակադաշնակցական ելույթներ ունենում, դա ընդհանրապես խոսում է ավելի բարձր, քան ցանկացած խոսքերը։ Բայց մի դրվագի ուզում եմ անդրադառնալ, էլի։ Այստեղ մի նարատիվ է նկատվում, այս մարդիկ իրենց համեմատում են առաջին հանրապետության այրերի հետ։ Այսինքն, ուզում եմ հասկանալ, ով ում հետ է համեմատվում, էլի։ Այդ տրամաբանության մեջ Նիկոլ Փաշինյանը մեր Արամ Մանուկյանն է։ Այդ մարդու մասին ամենահայտնի պատմություններից մեկը է, բացի այն, որ պետականաստեղծ է, պետության հիմնադիր է, զրոյից պետությունը տասնյակ հազարավոր քառակուսի կիլոմետր ստեղծած է, Վանի հերոսական ինքնապաշտպանություն կազմակերպած է, ամենահայտնի պատմություններից մեկը տարածված այն է, որ հրաժարվել է տիֆի պատվաստանյութից, որ որբերին դա հասնի։ Այս մարդուն ասում ենք, պադավատներից մեկից հրաժարվի, ձեռը չի գնում դա անի։ Ում, ինչը ում հետ ենք համեմատում։ Կամ այդ տրամաբանության մեջ մեր Դրոն բանն է, Սուրեն Պապիկյանն է։ Ձեր ծիծաղն էլ է գալիս, չէ, գիտեմ։ Ասենք ում, բան, Ալեն Սիմոնյանը ով ա տեղ։ Հովհաննես Քաջազնունն ով ա, ում տղեն նահատակվել է այդ Հայաստանի անկախության համար մղված պատերազմում։ Դաշնակցությունը Հայաստանի անկախության համար մղված պատերազմում ամենաշատ զոհերը տված ուժն է։ Այստեղ գալիս ասում է Դաշնակցությունը Հայաստանի անկախությանը դեմ ա եղել։ Բա որ Դաշնակցությունը Հայաստանի անկախությանը դեմ էր։ Դաշնակցական ջոկատները, Շահեն Մեղրյանը, Դուշման Վարդանը, բանը, Արցախի անտառներում հայկական ուժերի դեմ էին կռվում։ Ինչ էին անում այնտեղ։ Այսինքն անկախության դեմ ու կողմ լինելը անկախության համար կռվելով չի արտահայտվում։ Այո, Դաշնակցությունը այն ուժը երբեք չի եղել, որ գնացել է Ստեփանակերտի հրապարակում ու ասել է Արցախը Հայաստան է ու վերջ։ Դա մենք չենք արել, որովհետև քաղաքականությունից մի քիչ ավելի շատ բան ենք հասկացել։ Եվ որ ավելի լավ պատկերացնեք, ինչ ուժի հետ մենք գործ ունենք, Ալեն Սիմոնյանը այս ամբիոնից տեսեք ինչ է նկարագրում, այն մարդու մասին, ում վրա թքել է։ Ասում է, որդիներին բանակից ազատած։ Գիտեք ում մասին է խոսում։ Ալեն Սիմոնյանը խոսում է ցեղասպանության հետևանքով Լիբանանում ծնված, հետո Կանադայում բնակություն հաստատած հայի մասին, ով երևի ձեր կոչով ի դեպ, ի դեպ երևի հենց կարող է նաև ձեր կոչով, հայրենադարձվել է Հայաստան, ու այդ մարդուն դուք ասում եք բանակից ազատած է տղաներին։ Այ տենց է, այսինքն ձեր են քայլ արա դեպի տունը, բանա, հա, քայլ արա, արի տուն, թքեն վրադ, ռա դեղից տեղից, էդ է, ձեր կոնցեպտը էդ է, սփյուռքահայի, 7 միլիոն սփյուռքահայի երեխաներին բանակից ազատած են անվանում։ Բանա, էլի, երևակայությունը պիտի ինչ-որ սահմաններ էլ ունենա։ Հիմա գանք արդեն այն օրակարգին, որի մասին, որը քննարկում ենք։ Նիկոլ Փաշինյանը այստեղից փորձում է համոզել մեզ, որ ժողովուրդ ջան, ձեզ սխալ է թվում, ձեր հարկերը չեն բարձրացել, ձեր կյանքը ավելի լավացել է, այդ 25%-անոց գնաճը որ կա, ու Երևանը, որ երևի տարածաշրջանի ամենաթանկ քաղաքներից մեկն է դարձել, դա ձեզ ընդամենը թվում է, այն ճգնաժամը, որ բոլոր ոլորտներում կա, Հայաստանում, Երևանում 5 րոպե անձրև է գալիս, Երևան քաղաքում ճգնաժամ է, ձյուն որ գալիս է, կատաստրոֆա է լինում։ Բայց դա ձեզ ընդամենը թվում է, դա միրաժ է։ Դուք լսեք Նիկոլ Փաշինյանի թվերը եւ ներկայացրած արդյունքները, ըստ որի ձեր եկամուտները ավելացել են, ձեր թոշակը ավելացել է ու դուք հիմա ավելի բարեկեցիկ եք ապրում։ Այս հարցին իրանք Հայաստանի քաղաքացին ավելի բարեկեցիկ է ապրում, թե չէ, թող պատասխանի Հայաստանի այն քաղաքացին, որ 2018-ի համեմատությամբ ում համար հացը ավելացել է, հացի գինը 35%-ով, 440 դրամից դառնալով 600 դրամ, ում համար համար մակարոնը աճել է գրեթե էլի նույնքան 490 դրամից դառնալով 740 դրամ։ Մթերքի գները տեսել եք դուք հիմա ընդհանրապես, մրգի գները տեսել եք, տրանսպորտը 50%-ով է թանկացել։ Ու թող ասի հիմա ինքը ավելի շատ բան է կարողանում առնել իր աշխատավարձով, թե 3 տարի առաջ էր օրինակ կարողանում ամենաշատ բանը առնել։ Այս իշխանությունը մեզ ասում է 2024-ը եղել է ամենախաղաղ տարին։ Եթե Սյունիքն էլ տաք, 2025-ը ընդհանրապես խաղաղ կլինի։ Այս կրակոցները մի քիչ ձեր վիճակագրությունը խառնում են։ Սյունիքը որ տաք, այդ կրակոցները կբան կանեն ու ձեր վիճակագրությունը փայլուն ոչինչ չի խախտի։ Իսկ գիտեք 2024-ը ինչ թվական է եղել։ 2024-ը եղել է թվական, որ Արփի Դավոյանը, Վահագն Ալեքսանյան ու Նիկոլ Փաշինյանը նստել իրենց վարչության նիստում, որոշել են ինչն է Հայաստան, ինչը չէ։ Ու որոշել են, որ օրինակ Տավուշի գյուղերը, տարածքները Տավուշից, դա Հայաստան չի։ Եղբայր, ո՞վ է ասում Հայաստան չի։ Մեր վարչությունը։ Ես որոշել եմ Հայաստան չի։ Շուռնուխի կեսն էլ Հայաստան չէր։ Ո՞վ է ասում, ես եմ որոշել։ Ոնց ես որոշել, ինչ կապ ունի, ժողովրդավար երկրում ենք։ Ու 2024-ը եղել է տարի, երբ որ դուք առանց այդ բանը երկու երկրների հանձնաժողովների համաձայնագրի ԱԺ-ում հաստատման միջև է տանելը Տավուշից Մի ընդհատեք ընդհատողներին։ Մի Ուրեմն լսեք ինձ, պարոն Խաչատրյան, նախ սուս մնացեք, երկրորդը նախ լռեք, հետո իմ հետ խոսեք հարգալից, հետո միացեք ձեր չափերը։ Լավ չեք գծում ուրեմն, լավ չեք գծում, ուրեմն ես կգծեմ հիմա ու հանգստացեք, հանգստացեք, հանգստացեք ասեցի, հանգստացի, հանգիստ, հանգիստ, շարունակեք տիկին Վարդանյան։ Խնդրում եմ վերականգնել։ Չեմ ապահովելու, շարունակեք ձեր ելույթը։ Ատենց, շարունակեք ձեր ելույթը։ Ժամանակը խնդրում եմ։ Շարունակեք ձեր ելույթը։ Հանգիստ, շարունակում եմ, հանգիստ, հանգիստ։ Հիմա առանց այդ հանձնաժողովի այդ փաստաթուղթը հաստատելու Տավուշի զորքերը ետ եք քաշել։ Ասում ենք, միակողմանի զիջումներ եք անում, ասում ով է ասել, այդ փաստաթղթում ինչ գրած է երկկողմանի է։ Էլի կոնստրուկտիվ առաջարկ ունեմ ձեզ։ Հաջորդ պայմանավորվածությունը ասեք, օրինակ, կողմերը պարտավորվում են Իսկանդեր չունենալ։ Մի բան է, չէ՞, կողմերն են պայմանավորվում։ Ով Իսկանդեր ունի՝ Հայաստանը։ Կողմերը պայմանավորվում են Սևանը չօգտագործել։ Կողմերն են պայմանավորվում։ Ախր դա ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Ոնց էս նույնն է, ինչ որ այն երրորդ կետը։ Կողմերը պայմանավորվում են երրորդ երկրների ուժեղ չտեղակայել սահմանին։ Երկու կողմերն են, չէ՞, պայմանավորվում, ոչինչ, որ մենակ Հայաստանը դրա կարիք ունի, Հայաստանն է տեղակայել բանը, զորք երրորդ երկրի ուժեր, որտեվ դրա կարիքը ունի։ Հիմա առաջնահերթությունների մասին։ Տրամաբանական կլիներ, որ այս անվտանգային պայմաններում մեր ամենաշատ մեր ուժերը, այն որ խոսում են թալանից ետ բերված, չգիտեմ, արդյունավետ բյուջե բերված գումարների մեծ մասը գնար ռազմական բյուջե, ու մեր պաշտպանունակությունը ավելանար։ Բայց դա այն դեպքում, եթե այս կառավարության առաջնահերթությունը լիներ պաշտպանունակության բարձրացումը, այդ դեպքում, բայց չէ, այս կառավարության համար թիվ 1 խնդիրը բողոքի ցույց իրականացնող քաղաքացին է։ Այդ դրա համար ՆԳՆ բյուջեն աճել է 18%-ով, պաշտպանության բյուջեն ընդամենը 7%-ով, որովհետև քաղաքացին է սպառնում Նիկոլ Փաշինյան, բողոք իրականացնող քաղաքացին, սպառնում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Այդ բոլոր քաղաքացիներին ու խմբերին դուք, ով ձեր դեմ բողոք է արել, կապ չունի ինչ հարցով, տրանսպորտ, խաղողագործներ, գինեգործներ, դուք հռչակել եք ռուսի շպիոններ։ Ձեր համար Մարիա Կարապետյանը, չեմ հիշում, Մարիա Կարապետյանը, Սոնա Ղազարյանը, շատ տարբերություն չկա։ Ուրեմն, ըստ այս մարդկանց, ռուսի շպիոն են։ Տիկին Վարդանյան, հարգալից խոսեք, պատգամավոր։ Հարգալից խոսեք։ Դուք էլ տեղից մի արա, դուք էլ լռեք, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, լռեք։ Դու չի դու քա ու հանգիստ դու չի դու քա, դու չի դու քա։ Այո, շատ։ Այո, շատ, նստեք, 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 նստեք։ Նստեք։ Տիկին Վարդանյան, հարգալից Սոնա շարունակեք։ Ղազարյանի եւ Մարիա Կարապետյանների ասածների մեջ տարբերություն չկա։ Ուրեմն, ըստ իրենց ռուսի շպիոն են, Հնչակյանները, ռամկավարները, հայ առաքելական եկեղեցին, Դաշնակցությունը ու միակ ինքնիշխանն է Նիկոլ Փաշինյանը։ Այն Նիկոլ Փաշինյանը, որը ուշադրություն, Իլհամ Ալիև, փետրվարի 14, 2024 թվական, Հայաստանը պետք է սահմանադրությունից հանի անկախության հռչակագրի մասին հղումը։ Ինքնիշխան Նիկոլ Փաշինյան, 2025 թվական, ապրիլ 16։ ՀՀ նոր սահմանադրությունում չպետք է հղում լինի անկախության հռչակագրին։ Մի հատ էլ հարց էլի, ինչ նոր սահմանադրության մասին եք խոսում։ Ես որքան հիշում եմ, եթե ներքաղաքական օրակարգը մենք խոսում էինք սահմանադրական բարեփոխումների մասին։ Այս նոր սահմանադրությունը որտեղից եկավ։ Ալիևից եկավ, չէ՞։ Մենակ Ալիևն է, որ ինչ նոր սահմանադրություն ընդհանրապես։ Այս նոր սահմանադրության քննարկումները մեզ որտեղից։ Բայց որ կրթելու մասին եք շատ խոսել։ Մենք չենք Տիկին նեղվում։ Վարդյան, Ոչ, ավարտեք։ դուք ինձ մի 6 անգամ ընդհատել եք։ Թողեք Ես մի չեմ քանի ընդհատել, րոպե։ ձեր գործընկերներն Հիմա են ձեզ թողեք մի քանի ընդհատել, րոպե, ավարտում եմ, ավարտեք, ունեք բնականաբար 30 ավարտում եմ, վայրկյան, մի քանի ավարտեք։ րոպեից կավարտեմ։ Մի քանի րոպեից չեք ավարտի, Թողեք ավարտեմ ավարտեք։ խոսքս։ Ավարտեք։ Ամբողջական իշխանությունն եք, ես մի խոսքը ձեզ բան չի անելու։ Հիմա բանը նեղանում են, որ ասում ենք Նիկոլ Փաշինյանը այս ազգին չի կարա կրթի։ Եղբայրներ եւ քույրեր, կրթվելը լավ բան է, բայց ով կարա կրթի։ Այս ազգին կարա կրթի Մաշտոցը, Կորյունը, Թումանյանը, Նիկոլ Փաշինյանը ու Աննա Հակոբյանը։ Ինչ պիտի սովորենք։ Ինչ պիտի սովորեցնենք, բայց մի հարցում ես ձեր հետ համաձայն եմ։ Ես ձեր հետ լրիվ համաձայն եմ։ Դուք մաստեր սպորտա, մաստեր կլաս եք ցույց տալիս ռեբրենդինգի ոլորտում։ Այդտեղ պիտի ձեզնից սովորենք, որովհետև դուք Ալիևի ծրագրերի հայաստանյան ռեբրենդինգ իրականացնող ֆիլիալն եք։ Ձեր իրական Հայաստանը Ադրբեջանի արևմտյան Ադրբեջանն է, որ բայց դա շատ վախենալու է հնչում, համաձայն եմ, եւ պիտի վախենալու հնչի։ Հո չեք գալու ասեք մենք արևմտյան Ադրբեջան ենք ստե կառուցում։ Պիտի գայք եւ դա փաթեթավորեիք։ Ու դրա փաթեթավորումը դուք այդ իրական Հայաստան կոնցեպտի ներքո եք Ավարտեք, տիկին իրականացնում։ Վարդյան։ Եվ վերջում ավարտեմ, ելույթի հնարավորություն դեռ կլինի։ Այս պետությունը չի կարա լինի երշիկի ու հարկ տալու մասին։ Այս պետությունը հայկական ինքնության մասին մենակ կարա լինի։ Այդ ինքնության պաշտպանման ու զարգացման։ Ձեր երշիկ կալբասային այդ կոնցեպտը, ինչքան էլ ուզենաք Արևմտյան Ադրբեջանը դրանով թաքցնել, դա ձեր մոտ չի ստացվելու։ Այսքանը։